Սաթենիկ Ղազարյան կոնդի բնակչուհի եմ, արդեն 50 տարուց ավել ապրում եմ այդ տանը, որ արդեն փլվում է, գտնվում է Պրոշյան Պարոնյան այդ փողոցի վրա։ Մեր տները սեփականաշնորհացա եղել, բայց մի քանի տարի առաջ ասեցին, որ չափագրումները սխալ են արել, երկրորդ երրորդ անգամ էլ եկան, չափագրեցին, մենք բոլորս վճարեցինք օրինական ամեն ինչով, եկան չափագրեցին ու հանձնեցին քաղաքապետարանի ներկայացուցիչին, ասեց, որ որոշ ժամանակից հետո ձեր վկայականները կտան, ու արդեն երրորդ տարին է մեզ չեն տալիս, հա, մի պատճառ են բռնում, այս մրցույթը պետք է լինի ճարտարապետների, պիտի հաստատվի, պիտի մի մասը պահեն որպես հնություն, մի մասը քանդեն, մի մասը դա, չգիտեմ, սենց անորոշ վիճակի մեջ են, ու անընդհատ այս սենց գնում գալիս են, քաղաքապետարան էինք գնացել մի քանի ամիս առաջ, հոստացավ քաղաքապետին, որ գնում։ Հանդիպել եք Տիգրան Ավինյանի հետ այսինքն։ Այո, եկել եք կոնդ, եկել եք բնա անձամբ, ես խոսել եմ իր հետ, ասել եմ, եկեք տեսեք մեր բակի վիճակը, որը չինքը փլվում է, հնարավոր չի, ահա կգանքի ինջան։ Ու ոչ մի բան, գնացեք։ Այսինքն ի՞նչ խնդիր, խնդիրը փլվող շենքը պետք է կառուցապատեն կամ իրացնեն, կամ չգիտեմ ինչ անեն, իրանք էլ անորոշ, մեզ կոնկրետ պատասխան չեն տալու։ Հիմա մենք էլ սենց մնացել ենք, տնից դուրս ենք եկել, տղաս երեխեք հետ մարդում ապրում, ես էլ ուրիշտեղ ու մեծ մասը տոնում։ Մի ճշտող հարց, քանի որ տարբեր խոսակցություններ կար, ձեզ խոստացել են, որ չափագրումները ճիշտ իրականացեն եւ ձեզ վկայականներ տրամադրեն, դուք շարունակեք այդտեղ ապրել, թե ինչ որ գումարի դիմաց դուրս գաք այդտեղից։ Կտան, հետո օրենքը եթե դուրս գա, որոշեն, որ պիտի քանդվի, արդեն մենք ունենք, բայց հիմա չունենք։ Հա, զուտ սա նրա համար է արվում, որպեսի փաստացի դուք իմանաք, թե ձեզ ինչքան պետք է փոխհատուցում տրամադրեն, եթե հետո ինչ որ ասեցին, միջև փոխհատուցումը պիտի 2% վճարեք ձեր քառապուսու համար։ Դա առելի գումար է։ Ահա, բավականին գումար է։ Ձեր պարագայի մոտավորապես ինչքան է ստացվում։ Հիմա քիչ է, որովհետև մերը քիչ է։ Ամեն դեպքում ինչքան է։ 600 հազար։ Հա։ Այսինքն մարդիկ կան, որոնք ունեն 1000 քառակուսի կամ։ Հա, ունեն մեծ տներ, իրանց համար դա այդ մեծ գումար է, հիմա մենք 2%-ներ ունենք դրա համար մտել ամեր ակտիվիստներ, որ խոսեն, տեսնեն կառավարությունը ինչ պատասխան է։ Օրինակ բողոքում են, ասում են, որ Տիգրան Ավինյանը խոստացրել հարցը շատ շուտ լուծել, քարոզարշավի ժամանակ ամենայն դեպքում, եւ ասում են, որ դա ընդհանրապես շահարկում էր, որպեսզի կոնդեցներ գնային եւ ընտրեին իրեն, իսկ հիմա խոսացի խոփելա։ Դուք ո՞նց եք։ Փոշմանել եք, որ ընտրել եք։ Դե գիտեք ինչ, ում էլ ընտրեցին, փոշմանել։ Ում էլ ընտրեցին, փոշմանել։ Ասում էր, ասեք, կանենք, կարգախոսներ։ Հա, ասեցին, բայց չարեց։ Էտա։ Հիմա Նիկոլ Փաշինյանին եք եկել, ասեք։ Հա, հիմա ուզում ենք ասենք, տեսնենք կանի թե չէ։